Կզրուցենք Դավիթ Վիդանյանի հետ։ Դավիթ, ակցիայի նպատակի մասին կարճ ծանուցել էիք, ինչ ակնկալիք ունեք, ինչ կփոխի նմանատիպ ակցիան, գիտենք, որ դուք նաև ակցիաներ եք իրականացրել Հայաստանում գործող միջազգային կառույցների մոտ, ինչ է փոխելու։ Շնորհակալ եմ հարցի համար, նախ բուն ակցիայի մասին, այսօր Մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրն է, մենք գիտենք, որ 1948 թվականին դեկտեմբերի 10-ին Փարիզում ընդունվեց Մարդու իրավունքների պաշտպանության հռչակագիրը եւ այսօրը բազմաթիվ երկրներում, հատկապես ավտորիտար երկրներում Հայաստանի տիպի, որտեղ կան մարդու իրավունքների հետ կապված խնդիրներ, տարատեսակ ակցիաներ են տեղի ունենում եւ մենք եւս այս ասպեկտում բացառություն չէինք, մեր ակցիայի բուն նպատակը բնականաբար բարձրաձայնել երկրում ռեժիմի կողմից մարդու իրավունքների համատարած խախտումների մասին եւ հատկապես մենք պետք է փաստենք, որ ազատ խոսքը փաշինյանական իշխանության ժամանակաշրջանում, ողջ ժամանակաշրջանում իդեպ եւ հատկապես վերջին շրջանում ընդգծված կերպով թիրախավորվում է վերոգրյալի վառ ապացույցը իմնեմնի մի ոդքասթի համահեղինակներ, քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի ապօրինի կալանավորումներ եւ դա դասական քաղաքական հետապնդում է եւ ընդ որում դա քաղաքական հետապնդում է ոչ միայն իրենց քաղաքական հայացքների համար Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի, այլ դա դասական կերպով հետապնդում է ազատ խոսքի նկատմամբ, ԶԼՄ-ների նկատմամբ եւ այս համատեքստը շատ կարեւոր է ֆիքսել, որովհետեւ իշխանությունները բազմիցս ապացուցել են, որ իրենք վախենում են ազատ խոսքից, վախենում են ճշմարիտ խոսքից, իսկ ինչ վերաբերվում է ակնկալիքներին, տեսեք, մեր խնդիրը շարունակաբար բարձրաձայնելն է այն ինչ որ տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում եւ ստիպել միջազգային կառույցներին, որպեսզի նրանք արձագանքեն, որպեսզի նրանք մի կողմ դնեն իրենց այս ռոպեական աշխարհաքաղաքական առաջնահերթությունները, որովհետեւ դուք գիտեք, հատկապես եվրոպական կառույցները իրենք խուլուհամր են ձևանում Հայաստանում տեղնեցողի մասով, որովհետև Հայաստանը իրենց հետաքրքրում է որպես հակառուսական պլացդարմ տարածաշրջանում եւ նրանք պատրաստ են հանուն իրենց աշխարհաքաղաքական նպատակների, պատրաստ են հանդուրժել Փաշինյանական ռեժիմի ցանկացած կամայականություն եւ ապօրինություն, որը որ մենք տեսնում ենք։ Մենք պետք է դա թույլ չտանք, շարունակաբար բարձրացնենք բոլոր խնդիրները քաղաքական բանտարկյալների համատեքստում եւ ստիպենք, որ նրանք արձագանքեն։ Մենք նաեւ պետք է ստիպենք, որպեսզի հասարակությունը արթնանա թմբիրից եւ մարդիկ սկսեն դառնալ պահանջատեր, որպեսզի ռեժիմը զգաստանա եւ դադարի այս բռնաճնշումների քաղաքականությունը, որը որ նա իրականացնում է։ Հասկանալի է, շնորհակալություն։ Աբսուրդի պատի նպատակը կնշեք, որն է եւ ինչ հիմնական ուղղությունն է այս պատը։ Աբսուրդի պատը դա հիմնականում թիրախավորում է այն, որ մարդիկ կարող են իրենց գրառումներով ի ցույց դնել ռեժիմի կողմից կիրառվող արտահայտությունների ողջ գործիքակազմը եւ աբսուրդայնությունը իրավիճակի